Ինքը որպես տնօրեն իրանց հետաքրքիր չի երեխաների վիճակը ինչ ա լինելու։ Իրանց հետաքրքիր չի, այդ մենակ վերադասների հետ պետք է իրանք աշխատեն։ Այստեղ աշխատելու չկա, այսքան երեխաներ աշակերտներ կա։ Քիչ բան չի։ Այսինքն իրանք այնքան անտարբեր նախ անօրինական, ես էլի պնդում եմ, որ ես իրան էլ եմ բացատրել, որ ինչքանով անօրինական ինքը եկավ հասավ ստեղ, իրան նստացրել են, իրան պետք է, իրանց ոմանց մարդկանց պետք է եղել, որ ինքը գա հասնի ստեղ։ Ինչ ուզում հասկանալ ինչ միտում կար, ինչ շահ կար դրանում, որ օրենքի սահմաններում պետք է մրցույթը հայտարարեն, բարի, շատ բարի, մենք էլ ենք ամեն մեկը իրավունք ունի մասնակցելու, ով որ արդեն լիազորված է դրա համար, լիցենզիա ունի, բան չունենք ասելու, բայց պետք է օրենքի սահմաններում դա լիներ, ճիշտ է։ Այսինքն ուզում հասկանալ, եթե տնօրենը ընտրությունները լինեին, հա, ոնց որ կարգն է եւ այդ ձևով նա ընտրվեր, այս բողոքի ալիքը չէ բարձրացնել։ Իհարկե մենք դրա դեմը չենք։ Մենք դրա դեմը չենք, մենք պայքարում ենք արդարության համար, ինչու ոմանց մարդկանց համար, իրանց պետք է եղել, որ այդ կնոջը բերեն նստացնեն մեր դպրոց, ինչի համար։ Թող գային մասնակցին, մարզպետարանից չեն եկել, համայնքապետարանից չեն եկել, իրանց պետք է եղել։ Նույնը երկրորդ անգամ կրկնվավ, ինչի, որ օրենքի սահմաններում պետք է նշանակում անի փոխվարչապետը, ով չի իմանում էդի։ Այսինքն ինչ որ մարդկանց պետք է եղել, որ իրան նշանակեն այստեղ։ Թող գային մասնակցին, թող մարզպետարանից գային, համայնքապետարանից գային ներկայանին եւ մրցույթը օրենքի սահմաններում անցնել։ Այդ ժամանակ մենք այդպես բան չէինք անի։ Այսօր հարցնում եք ասում երեխաները չեն ուզում դպրոց գնալ, ասում են ձեր խնդիրն է։ Դա ում խնդիրն է, ինքը տնօրեն, ինքը նշանակվել է դպրոցի տնօրեն։ Ում խնդիրն է, աշակերտների խնդիրը, ում խնդիրն է։ Մենակ ծնողների խնդիրն է, ինքը ինչ գործ ունի ստեղ։ Այսքանից հետո ես իրան չեմ հարգում, որովհետև ինքը աշակերտներին ասում է, ձեր խնդիրն է, ծնողներ ջան, ձեր խնդիրն է։ Այսինքն ինչ է նշանակում։ Իրան 4 պատն է, պետք թողան 4 պատի հետ թող աշխատի, մեկ էլ վերադասի հետ աշխատի։ Եթե ինքը չի ուզում աշակերտների հետ աշխատի եւ շրջում ասում է ձեր խնդիրն է, ինքը ստեղ անելիք չունի։ Մենք պայքարը մինչև վերջ լինելու է։ Մենք այտենց հանգիստ չենք նստելու։ Թեկուզ մենք դպրոց չենք ուղարկելու մեր երեխա, չնայած մեր երեխաները չեն էլ ուզում արդեն հաճախեն, հիասթափել են։ Չեք պատկերացնում, մի շաբաթ մեր երեխաները անհանգիստ վիճակ կա։ Ուղղակի խնդրում ենք, այս հարցին թող լուծում տան։ Շնորհակալ միջև տեղից ինչքան կարելի է օրենքը sense փակ աչքերով նայում այդ հարցին ինչքան կարելի է։ Ինչին sense աչքերը փակել են նայում ինչ կա։ Վերադասը չի ուզում տեսնի, չի ուզում նայի դպրոցում ինչ ա կատարվում, չի ուզում տեսնի համայնքում ինչ ա կատարվել։ Վերադասին չի հետաքրքրում այդ փաստը։ Իսկ համայնքապետարանում այս հարցը քննարկվել է։ Համայնքապետարանում տեսանք, ծնողներ գալիս են, աշակերտներ գալիս են, մենք ուզում ենք ժողով կազմակերպենք նոր նշանակ տնօրենի հետ, միած ենք բացատրենք ինչն է խնդիրը, ինչի ենք մենք հավաքվում։ Բոլորին կանգնացնում են, ինչի համար ու հետ են ուղարկում։ Այսինքն նաև մեր համայնքապետարանից է արդեն ստեղ։ Համայնքապետարանը մարզպետարանի հետ համագործակցում են եւ դեմ։ Ինչի համար պետք է համայնքապետարան դպրոցի դեմ լինի։ Այս խնդիրը ստեղ է գալիս։ Որտից է այդի։ Ով է կոնկրետ ով էր այդ անձը, նշում էր ինչ որ նա եւս պետք է մասնակցեր այդ խորհրդի։ Ծնողները տեսել են եւ ասել են ուշադրություն դասեք, տեսեք ինչա կատարվում։ Այդ պայն ասեք մենք սաղ նայեցիք տեսանք։ Կանգնացնում են ծնողներին եւ երեխաներին, որ ստեղ չգան։ Մենք ստեղ հոսենք մորթոցի չի գնում, մենք պարզապես ուզում ենք նշանակ տնօրենի հետ ժողով անցկացնենք։ Դա մեր իրավունքն է։ Որ մենք էլ բացատրենք, հասկանանք, մենք ինչքան կարելի է, այսքան մենք լուսաբանում եք դուք, այսքան մենք բարձրաձայնում ենք այդ հարցը եւ կառավարության կողմից պրոստը նշանակումը արել է, այսինքն ոնց նշանակում, հենց նես վերցնում եք նշանակում եք անում, ինչի համար, հենց նես ոնց են նշանակում անում, իրանք տեսել են ինչ խնդիր ունի դպրոցը, այդ խնդիրները ինչպես են լուծվել, դուք գիտեք, որ Հայաստանում միակ պետական դպրոցը, մեր Նորամարգի պետական դպրոցը, որ առաջինը, որ գերազանցիկ երեխաներ կրթաթոշակ են ստանում, միակ պետական դպրոցը։ Այո։ Դուք հասկանում եք ինչի մասին է կապոտ։ Ինչի են անտեսում այդ հարցը։ Մեր տնօրենը այսքան ոգեշնչում, մոտիվացիա անում աշակերտ, մեր աշակերտները առաջ են գնացել, հասկանում եք, օլիմպիադային հաղթում են, գնում են
սպորտի մրցումներին են գնում, ռազմագիտության դասին մրցումների մարզային առաջի երկրորդ տեղ են գրում, դուք հասկանում եք մենք ինչքան առաջ են գնացել։ Սենց բան որտեղ որևէ մի դպրոցում տեսել եք, որևէ մեկ դպրոցում, պետական դպրոցում նման բան տեսած կաք։ Մենք ասեց աշխատում ենք, որ մեր երեխաները սովորեն, այսօր իմ երեխեն այսօր հարցում մամա դու ասում ես, որ պետք է պայքարենք, որ օրենքի սահմաններում պետք է գործեք, այսինքն ես ինձ համար հետևություն եմ անում, որ պետք է խաբեություն անեմ, սրան խաբելով, նրան խաբելով, որ ինձ պետք է նշանակեն։ Ինքը 13 տարեկան երեխա ինձ հարց է տալիս, բայց ես իրան ինչ ասեմ։ Ու ես իրան չեմ ասում այսքան բանը, բայց ինքը ինձ հարց է տալիս, այդ հարցի պատասխանը ասի, ես շատ մեծ հաճույքով կուզենայեմ, որ այդ նույն հարցը ինքը տա նորանշանակ տնօրենին։ Ու տեսնեմ արդյոք տնօրենին հաճելի կլինի, որ իր աշակերտը, այս դպրոցի աշակերտը նման հարց է տալիս ինձ։ Իրան։ Դու մի հատ բացատրին հասկանայինք, ես ինչ է կատարվում։ Ինչքան կարելի կառավարությունը վերադասները այսքան անտարբեր են անցնում այսքան մարդկանց առաջ։ Ինչ կապ ունի, որ այսքան է վայ հավաքված։ Շատ թույլ չեն տալիս, երկրորդը ասում են պարետ ասիկ լա սահմանափակ ներկայանանք։ Պետք չի որ համայնքը հելի սեպտեմբերի 1-ին իրանք ստեղ չգիտեմ ինչ կատարվի։ Այնքան որ մեր ձայնը լսելի լինի։ Այսօր մարդիկ աշխատանքի էին գնում, բայց էլի թողել են գոնե մի բան խոսենք, նույնը ես ասեցի տիկին Գոհարին, որ երկրորդ անգամ ես իրան ապացուցելով ասում եմ, որ դուք ձեզ նշանակել են, ինչ որ վերաբերվում է իրան նշանակման, ապա ձեզ ասեմ դա խաղ է, եթե իսկ դա խաղ է, հերքեց, որ որևէ կապ չունի մարզպետի հետ եւ որ ներողություն կխնդրի։ Ես մեծ հաճույքով կուզենամ, որ ճշտային այդ փաստը, արդյոք ինքը բարեկամական կապ կամ կոռուպցիա հարց տեղ չկա, որ իրան վերևից նշանակում չլինի։ Մենք որ երկրում ենք ապրում։ Մենք պայքարել ենք, որպեսզի մեր խոսքը հասանելի լինի եւ օրենքով այդ ամեն ինչը լինի։ Մենք դրա համար այսօր պայքարել ենք, հեղափոխություն ենք արել։ Ինչի համար ենք արել, որ ասեն Սերժից բետար օրով ենք, հա ապրում, նման արտահայտություն լսենք։ Չէ՞ որ մեր խոսքը պետք է հասանալի լինի, այս ինչքան կարելի է սենց աշկերի փակ նային կամ վերևից աշկերի փակ մի հատ խնդան կամ չգիտեմ ինչ, թող խնդան նրանք ովքեր որ գիտեն որ իրանք ովքեր են։ Մենք մեկ համայնքում ապրում ենք, մեկը մյուսին ճանաչում ենք։ Պետք է որ լսվի, ինչքան կարելի է այդպես։ Ինչին փակում աշկերը մեր դպրոցի համար, որովհետև որևէ մեկին դա պետք է եղել, դա նորմալ է։ Ի սկզբանե ես իմացել եմ դրա մասին, բայց ես այդ կրթության ոլորտում չեմ աշխատում։ Ու իմացել եմ, որ սենց սարքում են իր գլխին, սարքում են բուն իմաստով։ Եթե որևէ մեկը գա ինձ ասի այդ խոսքի իմաստը, ես իրան կասեմ ինչի համար։ Իրականում սա սարքվել է, սա խաղ է, որ ոմանց մարդկանց պետք է եղել, որ ընկեր Գալստյան ստեղ էլ չաշխատի, աշխատի իրանց մարդը։ Ինչի համար, պատրաստի դպրոց են տեսել, սենց մի հատ պադարակ ենք տվել, հա։ Թող գար աշխատել, շինարարների հետ միասին էլ աշխատել, մնացած պրոցեսն էլ աշխատել, մեր տեսներ աշակերտը ոգևորել, դա մեծ պլյուս է մեր ինչ որ մենք ասեցինք, մեր ընկեր Գալստյանի մասին, ինքը մանկավարժ է, այս դպրոցում ինքը աշխատել է, իրան ճանաչում է, ինքը շատ լավ կազմակերպիչ է, բացի այն որ ասում են, ինչա կարող է, գիտեք, ռեմոնտչիկա տնօրեն է դարձել, չէ՞։ Ռեմոնտչիկ չի դարձել, ինքը մանկավարժ է։ Ինքը շատ լավ կազմակերպիչ է, ինքը շատ լավ ոգևորել է մեր երեխաներին, որպեսզի իրանք լավ սովորեն, նորմալ մարդ դառնան, ոչ թե սենց սրիկայություն անեն։ Դա սրիկայություն է, անբարոյական քայլ է մեր հանդեպ, մեր երեխաների հանդեպ, անբարոյական քայլ են իրանք անում։ Աչքերը փակում են, օրենք են ասում, ինչ օրենք, ստեղ օրենք չկա։ Տվյալ դեպքում ես հայտարարում, որ ստեղ օրենք չի գործել։ Ու թող պատգամ մարմինները, պետական մարմինները դրանով զբաղվեն։ Նոր կասենք, օրենք կար թե չկար։